Բարի ողջույն ձեզ, սիրելի հայրենիք, սիրելի բարեպաշտ հայ ժողովուրդ, սիրելի քույրերի եւ եղբայրների Քրիստոս։ Այսօր առիթը, որ ընձեռվեց նաեւ ձեզ իմ խոսքը ուղղելու, վերաբերում է առաջավորած մեծ պահքի եւ նրան հաջորդող օրերին։ Ինչպես գիտեք, առաջավորած պահքը կամ մեծ պահքերի կամ պահոտ շրջանի կարապետ պահքը կոչվում է առաջավորած պահք, որը նախասահմանել է մեր Գրիգոր Լուսավորիչ հայրապետը, երբ մեր ազգը դարձ եկավ հավատքի քրիստոնեության։ Դա այն ժամանակաշրջանն էր, երբ Հայաստանում սկսվեց մեծ դարձը մեր Գրիգոր Լուսավորչի հայրապետի հավատքի հորդորով, կոչումով եւ մեծ պահքի շրջանի սկսումով։ Ինչպես գիտեք, Տրթատ թագավորը, որ սպանել էր Հռիփսիմյանց կույսերին եւ այսահարվել էր եւ դեռ գտնվում էր իր հեթանոս ապրելակերպի մեջ եւ տեսիլքով հրաման եկավ եւ կոչ ու հորդոր եկավ Աստծուց, որ նա ինքը կարող է բժշկվել եւ բժիշկը կարող է հանդիսանալ մեր հավատքի հայր Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Երբ նա դուրս եկավ խոր վիրապից, վիհից, սկսեց հայոց դարձի քարոզը ապաշխարությամբ, հորդորելով, որ 65 օր մարդիկ գտնվեն այդ քարոզության մեջ, ինչ Գրիգոր Լուսավորիչ իրենց ասում էր Սուրբ Ավետարանից, Քրիստոսի ճշմարտության կյանքի խոսքից։ Եվ ահա վերջի 5 օրը նա նշանակեց նաև ծոմապահություն, ավելի խիստ պահ պահել, որպեսզի մեծ հայոց դարձը լինի, որեն մկրտությամբ։ Եվ ահա այդ բոլորը սկսվեց իշխանական տնից։ Եվ այդ դարձը իշխանական տնից շատ կարևորեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, որովհետև ժողովուրդը, որ հետևում էր նաև Տրթատ արքային եւ մեր Գրիգոր Լուսավորչին, մեր մեծ հայրապետին, առաջի հայրապետին, բոլորը ենթարկվեցին այդ հորդորին եւ կոչին։ Եվ ահա 5 օր հետո բոլորը մկրտվեցին, ինչպես նաև գիտեք, Տրթատ իշխանը բժշկվեց։ Ոչ միայն մարմնով բժշկվեց, այլ նաև հոգով բժշկվեց։ Եվ այն, ինչ կատարվել էր Տրթատի ձեռքով, միայն այդ ապաշխարության կոչով էր, որ նա կարողացավ սրբել մաքրել իր հոգին, ետ վերադառնալ, ճանաչել ճշմարիտ Աստծուն, եւ այդ բոլորը իհարկե մեր հայրապետի, առաջին հայրապետի Լուսավորչի ուղեկցությամբ։ Ինչպես գիտեք, սիրելիներս, այս պահքի կարապետ կոչվող առաջավորած պահքը տևում է 5 օր։ Այս տարի այն սկսվում է ամսու 25-ին հունվարի եւ տևում է 5 օր։ Ինչպես գիտեք, վերջի օրը նաեւ Սուրբ Հովնան մարգարեի մարգարեությունից կարդացվում է այն մասը Սուրբ գրքից, նախքան Քրիստոս 8-րդ դարում, որ ինքը կար, Նինվեի ապաշխարության կոչն էր, որովհետև այդ քաղաքը, այդ ժողովուրդը նույնպես գտնվում էր կործանման եզրին։ Եվ ահա Հովնան մարգարեին զգուշացվեց, Աստծուց տրվեց այդ կոչը, որպեսզի նա ժողովրդին քարոզի եւ դարձի բերի ապաշխարության։ Եվ այդ հորդորին կոչին ենթարկվեց նաև Նինվե քաղաքի, Նինվեի ժողովուրդը։ Ինչպես ասում է Աստվածաշունչը, նույնիսկ մարդիկ եւ անասունները պահ պահեցին, մինչև մանուկները, որպեսզի այդ պահքով
իրենց հոգում լսելով Աստծո ձայնը եւ իրենց դարձի ձայնը լսելի լինի Աստծուն եւ Աստված գտավ ողորմա։ Եվ ահա 3 օրից հետո այդ ապաշխարությունից հետո Աստծո ձայնը լսվեց եւ քաղաքը բժշկվեց, ամբողջ ժողովուրդը միասին։ Դրա համար է, որ առաջավորած պահքին կարևոր է նաեւ որ մեր հորդորը լինի Նինվեի այդ քարոզության հորդորի նման, Հովնամ Մարգարեի նման, Գրիգոր Լուսավորչի մեր հորդորի նման, որ ապաշխարության կոչ ենք անում, իրոք ապաշխարության, որովհետև, ինչպես գիտեք, անցած տարի շատ դաժան և սարսափելի օրեր ապրեցինք, մինչև պատերազմել, որ լայն ապրումների մեջ էինք, լայն իմաստով, որ մոռանում ենք նաև շատ անգամ Աստծուն, մեր ճշմարիտ Աստծուն Հիսուս Քրիստոսի մեր Տիրոջը եւ ապա այս օրերից հետո փորձեցին շատերը վերադառնալ Աստծուն եւ ողորմությունը խնդրել։ Աստծո օրհնությունն ու օգնականությունը խնդրել, որովհետեւ գիտեն որ վերջում Աստված է որ եթե ապաշխարության դիմում են, դարձնում է մարդուն դեպի այդ հույսը, այդ հավատը, այդ սերը, որ կա դեպի Աստված։ Եվ այսօր իրականություն է այդ հորդորով դիմել նաև մեր ժողովրդին, մեր, ինչպես Հովնամ Մարգարեն հորդորեց, նույնպես մեր ժողովրդին հորդորում ենք 5 օրյա այս ապաշխարության շրջանը, եթե ոչ ծոմապահությամբ, ապա գոնե պահեցողությամբ, հստակ պահեցողությամբ, ոչ ի տեսլական ժողովրդի, ի տես ժողովրդի, այլ իբրև հոգու մեջ այն որ զգում եք, որ Տիրոջ օգնականությունը հասնելու է, որովհետև ասում է ինչպես Սաղմոս 2-ն, ասում է խավարի մեջ էին նստած, եւ ահա ապաշխարության Տիրոջ լույսը ճառագեց մեր վրա, եւ վստահաբար Տիրոջ լույսը պետք է ճառագի ձեր վրա, եւ այս հաղթության պահքը, որ կոչվեց հաղթության պահ, նաև Գրիգոր Լուսավորչի կողմից, որովհետև հաղթեց հեթանոս արքային, հաղթեց հեթանոսական սովորույթները, ճշմարտությամբ վերադարձեց դեպի ճշմարիտ Աստծուն, ճշմարիտ քարոզությամբ, այսօր էլ մեր ժողովրդի մեջ, որ շատ տարածված կան նաև, ինչպես Նինվեի ժողովրդի մեջ կար այդ մեղքերը, բոլոր այդ մեղքերից հետ կանգնենք, որովհետև մեղքի հետևանքը դա մահն է։ Եվ այդ մահի թմբիրից ելնելու համար միայն Քրիստոս է, որ ազատագրում է մեզ ամեն տեսակի մեղքից, միայն թե դիմենք այդ հաղթության պահքով, 5 օրյա այդ շրջանով։ Եվ մեր կոչն է նաև սիրելի բարեպաշտ ժողովուրդ, մեր սիրելի հայրենիք, դիմում են որպես Քրիստոսի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, որովհետեւ բոլորս որպես մեկ ընտանիք, մեկ ժողովուրդ, մեկ եկեղեցու հարկի տակ քույրեր եւ եղբայրներ ենք։ Չթողնենք, որ մեկից ձեռը ցավի կամ ոտը կամ աչքը ցավի, որովհետեւ այդ ցավերի մեջ գլուխն է, որ ամեն ինչը զգում է եւ կառավարում է։ Եվ չթողնենք, որ եկեղեցու գլուխ, որ Քրիստոս է կանգնած, այս մեր մեղքերի պատճառով ցավացնենք։ Չնայած այս դարերի պատմության ընթացքում ինքը համբերությամբ, մարդասիրությամբ, այն սիրով, որ ինքը առաքվեց այստեղ, աստվածային սիրով միածին որդի որպես եւ սիրո ճառագայթ անձնավորվեց, մարդեղացավ եւ մեզ կյանքի փրկության կոչ արեց։ Այսօր այդ փրկության կոչն է ձեզ, որ դառնանք դեպի Աստված, դառնանք դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսը միջնորդ ունենալով, բարեխոսը որ դառնա մեր հայրենիների համար։ Լինի բարեխոսը մեր սքավորների, մեր այն բոլոր նահատակ մարտիկների հետ, որոնք որպես անմեղ նահատակներ նաև բարեխոս են դառնում Տիրոջ հետ երկնքում։ Թող Սուրբ Հոգու մխիթարությունը իջնի։
Եթե կամքը մեր թույլ է, խնդրենք Սուրբ Հոգու մխիթարությունը եւ Աստծո սիրով խնդրենք, որ մեր հոգու դռները բացի, մեր սիրտը բացի ինքը, ինչպես մեր հայրենն են ասում։ Եթե ասում է ամաչում եք կամ կամքից թույլ եք չեք կարողանում փորձել ձեր սրտի խոսքը ասեք, խնդրեք Աստծուն թող ինքը անձամբ բացի ձեր սիրտը եւ ապաշխարությունը, որպեսզի զգաք ձեր սրտում։ Այնպես որ սիրելիներս, առաջավորած պահքը, որ սկսվելու է շուտով, հունվարի 25-ից, կարողանանք սաղմոսներով, ավետարանի ընթերցումներով վերագտնել մեզ, դառնալ ապաշխարել այն իմաստով, որ մենք յուրաքանչյուրս մեր հոգում սրտում զգանք, որ յուրաքանչյուրս ենք մեղավոր եւ յուրաքանչյուրս պարտավոր ենք դարձի գալ համատեղ որպես ընտանիքի անդամներ, խնդրել մեր Աստծուն գթասիրությունը լինի, ողորմածությունը լինի եւ այդ մարդասիրությունը, որպեսզի կարողանանք հարթել մեր փրկության ճանապարհը։ Ասում են Նինվեն բժշկեց ոչ միայն ժողովրդով, այլ ոչ միայն հոգով, այլ նաև մարմնով։ Հետևաբար շատ հազարավորներ այսօր մեր հայրենիների մեջ մարմնով են վիրավոր։ Եթե հոգու դարձով գտնում ենք հոգու բժշկություն, ապա համատեղ գալիս է նաև մարմնի բժշկությունը։ Այնպես որ սիրելիներս, թող Աստված զորացնի ձեզ։ Սուրբ Գրիգորի լուսավորչի հորդորով կոչով ինչպես նա Տրթադին դիմեց եւ Տրթադը հնազանդվեց եւ կատարեց կամքը Տիրոջ եւ բժշկություն ձեռք բերեց հոգով եւ մարմնով, նույնպես ցանկանում եմ, որ ձեր ապաշխարությամբ հոգու եւ մարմնի բժշկությունը գտնեք։ Իբարս Աստուծո, իբարս մեր հայ ազգի եւ հաղթանակած մեր հայ ազգի։ Մենք երբեք պարտված չենք։ Մենք Տիրոջով հաղթում ենք։ Եվ Տերը, որ ընտրեց այս կյանքի ճանապարհը, շարժվում էր իր խաչով դեպի Գողգոթա, որը դժվար էր, փշերով ճանապարհ էր, որ անցնում էր։ Բայց Աստված գիտեր մեկ թաքնագիտությունը, որ Սատանայից դա պահված էր։ Դա է վերջնական խաչելությունից հետո հարության հավետիսը։ Այդ հարության հավետիսով է, որ մենք ապաշխարանք ենք խնդրում Տիրոջը, որպեսզի այդ հարությունը ստանանք։ Այնպես որ սիրելիներս, այս ծանր խաչը, որ տանում ենք Քրիստոսով, փորձենք յուրաքանչյուրս Քրիստոսի այդ մեծ խաչը մեր մեջ ունենալ, մեր ապաշխարության բարձրացնել այդ խաչը, որ թեթև լինի Տիրոջ լուծը, որպեսզի կարողանանք իրականում ապրել խաչելությունից հետո սուրբ հարության ավետիսը։ Ցանկանում եմ, որ սիրելիներս Աստծո Սուրբ Հոգու մխիթարությունը ձեր մեջ ընդունեք, շնորհներ առավել ապաշխարության ժամանակ, որ գալիս են առատորեն հեղվեն ձեր վրա եւ վերջնականում տեսնենք մեր հայ ազգի նաեւ հարությունը, մեր ժողովրդի հարությունը եւ մեր յուրաքանչյուր մարդու հարությունը։ Խաղաղության մեջ լինեք, Աստված պահի պահպանի ձեզ, զորավոր մնաք եւ Գրիգոր լուսավորչի հորդորով թող խավարի մեջ եղվա նստած ժողովուրդը լույս ճառագում ունենա իր մեջ։ Աստված ձեր հետ լինի, զորավոր լինեք եւ Հայր Աստծո թող աչքը միշտ հովանի լինի ձեզ։ Աստված բոլորիս հետ խաղաղություն եմ ցանկանում բոլորիդ եւ ապաշխարություն յուրաքանչյուրիս համար։ Աստված Սուրբ Հոգով մխիթարի ամենքիդ։ Շնորհակալություն։